Շնորհակալություն, հատկապես որ դուք իգիտությունն եք ընդունում, որ անհրաժեշտ ազգային անվտանգությունը նորովի սահմանել, չսահմանափակվելով նեղ սահմանման, բայց կարծում նաև հարկ է ընդգծել, որ ձեր առաջնորդության ներքո ազգային անվտանգության խորհուրդ Հայաստան Հանրապետության այլևս թեր օգտագործված մարմին չէ։ Վարչապետ Փաշինյանի և ձեր առաջնորդության ներքո Աղխեն շատ ավելի կարևոր տեր է խաղացել, քան նախին կառավարությունների օրոք։ Հիշում եմ 2018-ին ձեր առաջնորդությամբ միջգերատեսչական գործընթաց կար ձևակերպելու Հայաստանի ազգային անվտանգության ռազմավարությունը։ Դա էլ շատ լավ էր, որովհետև դուք միշակ փորձագետների բերեցիք, դահլիճ, միջգերատեսչական գործընթաց ապահովեցիք, բայց իմ հարցը հետևյալն է. Որ կետում ենք հիմա, ունենք հիմա նոր ազգային անվտանգության ռազմավարության նոր գործընթաց, անկեղծ ասած մենք երկար ժամանակ է ինչ քննարկում ենք ունենալ արդյոք ազգային անվտանգության նոր ռազմավարություն, թե ոչ, և պատճառը ինչու այդ քննարկումը կա, որովհետև այնքան շատ են անկայունության գործոնները և շատ սրընթաց փոփոխությունները, որտեղ է Հայաստանը 2021 թվականին և որտեղ է Հայաստանը հիմա, նույնիսկ 2023 թվականին ամբողջական փոփոխություն է սա, և մենք մտածում ենք, որ շատ դժվար կլինի գուշակել, թե ով է այստեղ լինելու, եթե այս մասին չմտածենք, այս կետին չենք հասնի, մենք այս մասին մտածեցինք, դրա համար հասանք այս կետին, մենք բազմաթիվ տարբերակներ ունենք, և մենք նաև, ինչպես բոլոր պետությունները, փոխկախյալ ենք բազմաթիվ գործոններից։ Ազգային անվտանգության ռազմավարությունը կարող է ավելի շատ կայունություն ապահովել, և ասել, որ կոնկրետ սա է Հայաստան այս երևույթներին է կողմ, այդպես է պետք մտածել, բայց ներկայումս դեռ մենք չենք հասել այդ մակարդակին, որ պետք է ձևակերպենք ամեն ինչ ու ամենը պարզ լինի։ Իրականության մեջ ոչ մի բան պարզ չէ, դեռ աշխարը սրընթաց փոխվում է, շատ-շատ բաներ են տեղի ունենում, մենք էլ ենք փոխվում, մեր մոտեցումը տարածաշրջանին և ամեն ինչին փոխվում է այս համատեքստում, և ահա թե ինչու մենք դեռ այդ կետին չենք հասել, որ կարողանանք կանգնել ասել, որ հիմա որոշում ենք կայացել ունենալու ազգային անվտանգության նոր ռազմավարություն։ Շնորհակալություն անկեղծության, անկեղծ պատասխանի համար։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։